Բարև ձեզ, հայրենակիցներ եւ ոչ հայրենակիցներ։ Ես պատրաստված չեմ եւ դժվարությամբ եմ օգտվում այս տեխնոլոգիայից, բայց ընդհանրապես ստապության փոքր մի խոսք եմ ցանկանում ասել հպարտությամբ, ուրախությամբ եւ չգիտեմ ինչ բարի զգացողություններով լսեցի բոլորի խոսքերը, այս ակտիվությունը, որ այսօր նկատվում է, եւ դա ինձ մի փոքր ստապ խոսք ասելու անհրաժեշտության առջև կանգնեց։ Խոսքը այն մասին է, որ Արցախի հիմնահարցի լեոնական լուսման մատույցներին վերադառնալու էքսկուրսը նոր էքսկուրսավարի մասնակցության մանավանդ զգուշացնելու հիմքեր է տալիս։ Ինչի սկսվեց այս ակտիվությունը։ Ամսի 13-ից հետո կարծիքներ հնչեցին այն մասին, թե իշխանությունները ի վերջո լսեցին մեր ակտիվության կոչերը, հանրային անհանգստության բարձրացած ալիքը, եւ առաջին անգամ պատմության մեջ Արցախի իշխանությունները խոսեցին Շահումյանի օկուպացիայի օրը, Շահումյանի դատարկման օրը, դեպորտացիայի օրը խոսեցին Շահումյանի հիմնախնդրի մասին։ Դրան հետևեց իհարկե Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, եւ սա լավատեսության ալիք բարձրացրեց, թե իշխանությունները վերջապես մեզ լսել են։ Ոչ, դա այդպես չէ։ Իշխանությունները մեզ չեն լսել։ Ինձ թվում է, սա կրկին հերթական փափուկ բարձն է։ Ինչու է ինձ թվում? Որովհետեւ նախագահական ընտրությունների ընթացքում Արցախում, նախապատրաստության ընթացքում, Արցախի հանրության նույնպես կարողացան առանձնացնել տարբեր բույների, սպիտակների, սևերի, ընտրությունների ելքի, իրեն ցանկացած ելքի ավարտից հետո նրանք այսօր համոզված են, որ Լևոն Տեր-Պետրոսյանի արցախյան հիմնախնդրի լուծման սկզբունքներին վերադառնալու դեպքում Արցախում արդեն որոշակիորեն կան զգալի սպիտակ կոչվող ուժեր, որոնք կարող են սատարել իրենց։ Բայց գաղտնիք է մնում, առեղծված է մնում գարդմանահայությունը, Հյուսեին Արցախի ժողովուրդ, Հյուսեին Արցախը, որը հսկայական զանգված է Արցախի հիմնահարցի լուծման պարագայում։ Եվ այս պարագայում նոր էքսկուրսավարը արդեն ինձ առաջին օրը այս էքսկուրսի առաջին քայլն է դնում եւ խոսում է Շահումյանի մասին։ Ինչ տվեց? Ոչինչ։ Այ շատ ճիշտ ասեց մեր կոլեգաներից մեկը այստեղ, որ սա ժողովրդական դիվանագիտության հաղթանակն է, ոչ թե իշխանությունների բարի կամեցողության։ Ես ցանկանում եմ հորդորել, ցանկանում եմ ստապության կոչ անել, շարունակելու ժողովրդական դիվանագիտության մեջ նկատվող այս հրաշալի միտումը, այս շարժումը չտարվելու խափեությանը, չհավատալու, որ իշխանությունները վերջապես լսել են մեզ, եւ դրա համար Շահումյանի հարցը փորձում լուծել։ Շահումյանի հարցը հետևողականորեն պետք է բարձրացնել, գարդմանքի հարցը պետք է բարձրացնել հետևողականորեն, եւ այսօր ես նորից եմ ասում, որպես նախկին հերոստալարագրող, որպես Շահումյանի ազատամարտի գիտակ, որ մասնակցել այդ բոլորին, ես տեսնում եմ, որ նորից փափուկ բարձ են դնում մեր բոլորի գլխի տակ, ասում են համաձայնվեք մեզ, տեսեք, որ մենք հարց ենք լուծում, տեսեք, որ մենք հունիսի 13-ին խոսում ենք Շահումյանի մասին, ուրեմն վստահեք մեզ, Արցախի հարցի վաղվա լուծումը, որի մի մասը պետք է նաև Շահումյանի ազատագրումը, վստահեք մեզ, այդպես չէ, մենք պետք է շատ ստապ հետևենք իրադարձություններին, կուլ չգնանք իշխանական այս մարմազներին, թե ամեն ինչ լավ է գնում, մեր չգիտեմ ինչու եւ այլն եւ այլն։ Պարզապես պետք է քայլ առ քայլ ստիպենք, քայլ առ քայլ ստիպենք։ Բարեբախտաբար այսօր ելույթ ունեցողների մեջ ես կարող ուժեղ շատ տեսնել։
հայրենասեր, կարող ուժեր տեսա, որոնք կարողանում են օրենքի ուժով, օրենքի տարով, օրենքի զսպաշապիկով մոտենալ հարցի լուծման վաղվա գաղափարին։ Այսքան, բարին ձեզ։ Պարոն Մարտիրոսյան,